che anch'io fiani ergo aperin, ergo sirten cioch, uni kirk anhon. Iraruan hastan juvumen lorin, ergo sirahar hokiner anko. Երազների մեջ ծնորքին տրված նրանք կնետվեն օվկյանը երախ ու փափագելով հանդիպել միմյանց կանտեսեն նրանք եւ ամոթ եւ վախ բայց օվկյանը խենթ հանկարծ մրկեց ալեկոծվելով որոտած կրքոտ այլ ող սրտերն աբիրտ խորտակեց թողնելով ընդմիշտ իրար կարոտ կյանքի օվկյանի անտակ հատակին Երկու սիրտ են չող ու մի գիրկ անհոն, հավերժ խորտակված տանջվում են լրին, երկու սիրահար հոգիները անկոն։